Վերվարացները վերադարձել են, այն էլ նոր անվանումով, նոր որակի դերասանական խաղով և նոր սցենարով։ Ավելի քան 10 տարի առաջ Շանթի նկարահանած առաջին հայկական հեռուստասերիալը մեծ հեղինակություն ձեռք բերեց։ Հայաստանում և Սփյուռքում սիրով ընդունված սերիալի տրամաբանական շարունակությունը այսօր նոր անվանում ունի՝ «Անուղղելիները»։ Ֆիլմի բովանդակության անակնկալների մասին պատմել են սցենարի հեղինակն ու դերասանները։ Հայ հեռուստատիտողը լավ է հիշում այս դրվագում երևացող կերպարներին. Արբին, Անթարամը, Ասքանազը տարիներ առաջ Հայաստանում ու Սփյուռքում սիրելի հերոսներ էին։ Այսօր նրանք վերադառնում են, այս անգամ նոր, թարմ, առավել ծիծաղաշարժ ու հետաքրքիր իրավիճակներում։ Հին հերոսները բացահայտվում են նոր պայմաններում, ավելանում են նոր հերոսներ։ Փորձել ենք ամեն ինչ անել, որպեսզի ամեն դեպքում 10 տարի է անցել և փոխվել ենք թե մենք, թե հերոսները, թե իրավիճակը, թե մի խոսքով շատ բան է փոխվել ու պետք է այսօրվա սցենարը համապատասխանեցնել արդի ժամանակների պահանջների, նաև հետաքրքիր դարձնել այն մարդկանց համար, ովքեր այն ժամանակ փոքր են եղել կամ չգիտեմ ինչ-որ պատճառներով չեն նայել, որ իրանց էլ հետաքրքիր լինի։ Արբին խոշոր ժառանգություն է ստացել և փոխել ապրելակերպը։ Հարազատներն անհանգստանում են, թե համեստից հետո ով է լինելու նրա հերթական սիրեցյալը, ում հետ կցանկանա ամուսնանալ։ Ասքանազը պատրաստ է ցանկացած քայլի՝ Ռոզայի սիրտը կրկին գրավելու համար։ Սցենարի հեղինակը շեշտում է, ծիծաղաշարժ իրավիճակներն անպակաս են, հավատարի մնալով կատակերգության սկզբունքներին, միաժամանակ հայկական ժամանակակից իրականության համար։ Կոմեդիան ամենաբարձ ժանրն է եղած ժանրերի մեջ, ես նաև մնացած ժանրերի մեջ եմ աշխատում, բայց կոմեդիան շատ սուբյեկտիվ է, այն ինչ իմ համար հումորային է թվում, կարող է ձեզ համար բացարձակ ծիծաղելի չլինել ու հակառակը։ Փորձում ենք ոսկե միջինը պահպանել, որ ինքը բոլորին հետաքրքիր լինի։ Մաքուր օրիգինալ հայկական պրոդուկտ է, մենք ոչ մի տեղից ֆորմատ չենք վերցրել, այդ առումով մենք բավականին տարբերվում ենք դաշտի մեղած մյուս կոմեդիկ պրոյեկտներից։ Նոր հերոսներից է պարսկահայ Նարբեն, որը հաջողակ գինեկոլոգ է, բայց վախենալով կնոջ խանդից բոլորին հայտարարում է, թե ատամնաբույժ է։ Վստահ եմ, որ ֆիլմը կունենա հաջողություն։ Սցենարիստներ շատ ճիշտ, ամեն ինչը, հումորն էլ, այսինքն բոլորը իրենց տեղում շատ ճիշտ եւ պրոֆեսիոնալ աշխատում։ Պարսկահայ կերպար Եվ շատերի հիշում են Բենոյտ, երբ որ նկարում ենք պարսկայի կերպարը, երբի վատ չի ստացվում, դրա համար այդ ուղղվածությունը պահեցինք։ Իմ կերպարի անունը Լիլիթ է, ես Նարբեի կինն եմ, նոր կերպար եմ, կփորձեմ լինել հետաքրքիր։ 10 տարի առաջ այս պրոյեկտին հետևել եմ որպես հանդիսատես և ինձ շատ գոհացրել է։ 10 տարի անց ահա վերականգնվում է և հայտնվում են նոր կերպարներ ֆիլմում, որոնցից մեկը ես եմ։ Ողջունում եմ սիրելի հեռուստատողին և շատ ուրախ եմ, որ Շանթ Պրեմիումի միջոցով այսօր կարող են դիտել արդեն նորովի վերվարածներ։ Մատոր Անուղղելիները հեռուստասերիալը այս պահին հեռարձակվում է Շանթ Պրեմիումի արբանյակային եթերում։ Այս եթերը հասանելի է մեր արբանյակային ընդունիչներին։ Դրա առավելություններից մեկն էլ այն է, որ մոտ 50 րոպե տևողությամբ սերիաները հեռարձակվում են առանց գովազդի։ Շանթ հեռուստաընկերությունը դեռևս քննարկում է հեռուստասերիալը հանրությանը մատուցելու այլ տարբերակներ, նպատակ ունենալով սիրելի ու որակյալ հեռուստաարտադրանքը հասանելի դարձնել Շանթի բոլոր հեռուստադիտողներին։ Շանթ հեռուստաընկերություն Horizon. Դարձյալ հիշեցնեմ, հեռուստատեսային այս նոր առաջարկը առաջինը դիտելու հնարավորություն կունենան Շանթ Պրեմիումի դիտողները, բայց այստեղ որոշակի առանձնահատկություն կա։ Թե ինչի մասին է խոսքը, պարզաբանելու համար Հորիզոնի տաղավարում է Շանթ Պրեմիումի տնորեն Վլադիմիր Սահակյանը։ Շնորհակալություն, պարոն Սահակյան։ Ո՞րն է առանձնահատկությունը Շանթ Պրեմիումի, որ ալիքով պետք է դիտեն անուղղելիները։ Շատ լավ, Քրիստին է։ Ես սիրով պարզաբանեմ այս հարցը, քանի որ ինչպես եւ սպասվում էր, նախագիծը հենց գնաց եթեր, աժոտաժ առաջացավ լավ առումով, բազմաթիվ զանգեր, շնորհակալական եւ նաեւ հարցադրողական, թե ինչպես հետևենք, հատկապես որ եթերով։ Ինչպես բոլոր առաջատար ալիքները, այնպես նաեւ Շանթ Պրեմիումը ունի իր տեղական եւ արբանյակային հեռարձակումները։ Այս նախագիծը, Անուղելիները հումորային հեռուստասերիալը, նախատեսված է Շանթ Պրեմիումի արբանյակային հեռարձակման համար, և դա անոնսներում բազմիցս հիշատակվել է։
Եվ որպիսի եւս մեկ անգամ պարզ լինի բոլոր հեռուստատեսողների համար, նշենք, որ տեղական եթերը, որը տարածվում է այսօր Հայաստանում Շանթ պրեմիումի տեղական եթերը Ռոստելեկոմ ցանցի միջոցով, չի ներառում այս սերիալի հեռարձակումը։ Սակայն եւ Հայաստանում, եւ Հայաստանից դուրս այն մեր հեռուստատեսողները, ովքեր ցանկանում են հետևել այս սերիալի զարգացումներին, իսկ դրանք քիչ չեն, արդեն հասկացանք մենք զանգերի առատությունից, ապա պետք է առաջին հերթին բաժանորդագրվել եւ ձեռք բերել ընդունիշները եւ դիտել Շանթ պրեմիումի արբանյակային հեռարձակումները։ Կա այլ տարբերակ դիտելու Հայաստանի Հանրապետությունում բնակվողների համար, օրինակ։ Հայաստանի Հանրապետ եւ արտերկրում, ես եւս նշեմ նաեւ արտերկրում եւս մեկ հնարավորության մասին, կան որոշ Ռուսաստանի եւ Եվրոպայի որոշ տարածաշրջաններում ունեն գործընկեր օպերատորներ, ես կրկին այս տաղավարում նշել եմ այդ մասին, այդ օպերատորների ցանցում եւս վերահեռարձակվում է մեր արմենիական եթերը եւ այնտեղ այդ քաղաքացիները կարող են դիտել այս նախագիծը տվյալ օպերատորների բաժանորդ լինելու դեպքում։ Իսկ որպես այլընտրանք մենք նախատեսում ենք նաև մեկ նորարարություն, որը շատ շուտով հաշված օրեր անց արդեն հասանելի կլինի եւ Հայաստանում եւ դրա սահմաններից դուրս։ Ի դեպ, նաև ընդհանրապես արբանյակային հեռարձակման սահմաններից դուրս բավական է ունենալ ինտերնետ եւ հավելված միջոցով արդեն հասանելի կլինի Շանթ պրեմիումը եւ նաեւ այդ փաթեթում ներառված այլ հայկական HD ալիքներ։ Այսինքն, եթե մենք իմի բերենք Շանթ պրեմիումին հետևելու համար, ունենք մի քանի տարբերակ արբանյակին հետևելը եւ նաեւ հավելվածային այդ տարբերակը, որը հնարավոր է առաջիկայում։ Այո, այս պահին դեռ որպես առաջնային տարբերակ մնում է արբանյակային բաժանորդ դառնալ եւ հետևել։ Ի դեպ, նշեմ, որ ընդամենը 4 օր մնաց, որպեսզի կոդավորումը լինի, դեռ 4 օր բաց ռեժիմով կլինի այդ հեռարձակումը, իսկ 18-ից սկսված սեպտեմբերի արդեն ովքեր հասցրել են բաժանորդագրվել անխափան կշարունակեն իրենց դիտումը, իսկ ովքեր դեռ չեն հասել, ես եւս մեկ անգամ հորդորում եմ շտապել եւ այցելելով shanttv.com կայքի Շանթ պրեմիում բաժինը բաժանորդագրվել եւ ստանալ իրենց ընդունիշներին ու քարտերը եւ վայելել այս հումորային սերիալը, ինչպես նաեւ բոլոր այն էքսկլյուզիվ նախագծերը, որոնք հեռարձակվում են Շանթ պրեմիումի եթերում եւ կրկին անգամ շեշտենք առանց գովազդային դատարանների։ Մեկ անգամ եւս հիշեցնենք, Շանթ պրեմիումի փաթեթը իր մեջ ներառում է մի քանի ալիք, որքան ես հիշում եմ։ Այո, Շանթ պրեմիումի արբանյակային այդ հեռարձակման փաթեթը այս պահին ներառում է 3 ալիքներ, ես կրկին հիշեցնեմ այդ մասին՝ Շանթ պրեմիում HD, Armenia HD եւ Շանթ Music HD կան ալիքները։ Իսկ հավելվածով նախատեսվում են դրանց ավելացվել նաեւ այլ հայկական HD հեռարձակման հեռուստալիքներ, որոնք առաջիկայում անպայման կլուսաբանենք, հույսով եմ կրկին անգամ կհրավիրեք մեզ այս տաղավար եւ մենք խոսենք արդեն ավելի մանրամասն այդ հավելվածի եւ դրա առավելությունների մասին։ Սիրով կհրավիրենք, շնորհակալություն։ Ձեզ նույնպես։ Այս պահին գովազդ, կվերադառնանք կարճատև դադարից հետո։